ամես ձեր փազարտելիչ կան ես եմ հասկանում որ այստեղ միացյալ նահանգներ Իրաքի քրդական հարցին Իսրայելի շահերը նույնական են թե չէ ոչ մասնագիտները նույնական են ամբողջությամբ ոչ ինչու ուրեմն միացյալ նահանգներին պետք է ուժեղ հարաբերական Իրաք որը կհակադրվի Իրանին իսկ Իսրայելին պետք է թույլ Իրաք առաջին հերթին դա սխալ է որ նա հիմնականում զբաղված է նրա մտակում է Իրանի հարցը ուրեմն պիտի հիշեք Սադդամ Հուսեյնին Իսրայելի հիմնական դրոխացավը կենտրոնական կրթական արաբական պետություն չթողել է որ առաջանա ինչ նոր երբիլի բարական առաջացնում է ես կարծում եմ հայ իրավերուցաբանները չափազանց սխալվում են ամեն ինչ երբ որ Իրանի Իսրայելի այս հարցերը կապում են իրար կգնեմ հա ուրեմն Իսրայելի հիմնական խնդիրը Իրաք գոյանա չթողելն է միացյալ նահանգների համար այդպիսի խնդիր չկա նրանց պետք է որ այստեղ տարբերություն կա մեզ մոտ դա է նանում եւ ըստ էության Իսրայելը ինչ որ ձեռով նպատակին հասավ մեր ձախոր միջին հարաբերակում ըստ էության կենսունակ հակադրվող եթե Սիրիան չաշվեն եւ հեռանկարի մեջ իրեն գազդորող պետություն առաջին չկա հետո կտեսնենք հիմա քրդերի պետությունը կարծես թե չէ նորից այդ բանը քրդական պետություն չի լինելու բայց հակամարտությունների սրություն ինտենսիվացավ սա այն գործիքակազմերից մեկն է անգամ թե քրդերն իրենք իրենց մասին ինչ են նկատում ինչ են հայտարարում որը տարածաշրջանը որը բավականին Հայաստանից հեռու է պատմական Հայաստանի շատ են մոտիկ բավականին հեռու է նաև մեզնից ուրեմն այս հարցերը մեզ տուն են տալիս սերվիս դիտել եւ ուրեմն կողնորոշվել ես կարծում եմ Հայաստանի Հանրապետությունը Իրաքի հանդեպ արաբական բարեկամ ժողովրդների հանդեպ պիտի պահպանի նույն քաղաքականություն Էրբիլի հետ ինչ որ կար ոչ թե խառնվի շատ ակտիվ ներգրավվի հարցերի մեջ որտեղ դա մեր շահերը չի բխում բայց ինչ է անում այս բոլորը ինչ որտեղ սահմանափակում են Իսրայելի ակտիվությունը սա պիտի նկատում են որ մեզ համար շատ ձեռնտու է խրվել են գործի մեջ եւ ինչ կանով ուրեմն թուրքերը կխրվեն այս խնդրի մեջ այնքան մեզ ձեռնտու մեզ համար կարևոր է հակամարտության սրումն է բաց եմ ասում ամա տեսեք մանվածապատ խոսքեր չեմ ասում եւ երբեք ես դրան չեմ գնացել նման բաների ինչ կան սուր այնքան լավ այդ կանով հետաքրքիր քրդական խնդիրը գնի արևմտյան Հայաստան թե չէ այդ խնդիրը դժվարանում եմ ասել որովհետեւ ասեցի նրանք այդ պատմականորեն փորձում են նաեւ իրար հետ խոսել իրար հետ գտնել կոմպրոմիս հիմա ասեմ եթե լավը որ մեր մոտ տարածված է բայց կարդեն ունեն մի առավելություն որ մեր քրդականությունը ձեզ մեզ անտատ շփոթեսնում է որտեղ ասում են ժամանակին քրդերը դառան գործի թուրքերի ձեռքին արևմտյան Հայաստանում ցեղասպանություն կազմակերպելու համար ես էլ օրինակ որպես հայմար դուզեմ այն որ որևէ պետության ձեռքին դառնային գործի որևէ երկիր նվաճեինք այս հարցի մեջ գործիքը դառել է թուրքը որովհետև արևմտյան Հայաստանի իրական տերն այսօր քուրդը է չէ Իրական է թե չէ, այսօր քուրդն է, այսինքն այս ձևի գործիք կլինի, որ առանց պատերազմ, առանց կռվի, այդ պետության իշխանության օգնությամբ տիրում է տասնյակ հարյուր հազարով քառակուսի կիլոմետր տարածքները եւ փորձում է հայրենիքի վերածել։ Ուրեմն ես կուզենայի, որ ես առաջարկում եմ ստերոտիպները չկրկնել, ինչ որ կա, կարդա, տեսնեմ, հասկանամ ստրատեգիայի մեջ։ Ուրեմն հիմա սայից մի քիչ զգուշացնում, քրդերը կարող են այդպեսի տաղանդ օգտագործել, քցել Թուրքի ինչ որ արեցին, ջարդել հային, հիմա կարող արաբի եւ իրեն շահած դուրս կան։ Բայց հարցը ստերեն է, որ հակառակորդներն ուրիշ են, էլի թուրքը հասկացանք Իրանը կա, որ ունի ավանդական, խելացի եւ բարեկամական քաղաքացիություն ունենում։ Ինչ որ խճճաց վիճակ է, տեսնենք։ Մենք այդպես ոչ ասել, ինչ կան խրվել հակամարտությունները սրվել, այնքան մեր օգուտն է։ Եվ դե ասեմ, հիմա եթե ասեմ, որ ես եմ ասում, հա, Քրդստան, հիմա հայկական կողմին ի՞նչ եմ առաջարկում։ Քանի որ ուզեն, չուզեն, թուրքերը խրվում են այստեղ ակտիվանալ Արցախի հարցում։ Խրվում են, չէ՞։ Խրվել են այդ խնդրումների մեջ, ավելի են խրվել, Իսրայելը խրվում է։ Ինչքան էլ շահեն, չշահեն, ով վերջնական արդյունքը բոլորին 100%-ով այդնի չի։ Եվ չի կարող լինել դրա համար մենք պետք է Արցախի հարցում ընդարձակման քաղաքականություն որտեգանք եւ շարժվենք ստատուս քոն խախտել քաղաքական իմաստով, տարածական իմաստով, մշակութային քաղաքական իմաստով։ Նա աստված մեզ բարգել է դրել։ Զբաղված է, ուզեն չուզեն զբաղվել է։ Էս կան դասեր, ցայ կարծիքներ։